Գործընթաց է, որը շարունակվում է։ Երկրորդ խոսը Լևոն Մարտիրոսյան, երկրորդ խոսափող, համեցեք։ Շնորհակալություն։ Հարցը ստուգում եմ էներգետիկայի նախարար Մովսիսյանին, գազի գնի հետ կապված։ Ես երեք Մովսիսյան մասնակցում մի քննարկման, որտեղից ինքս ինձ համար եզրակացություն արեցի, որ ինքս էլ այս պահի դրությամբ չգիտեմ, թե գազի գնի հետ կապված ինչ իրավիճակ է, խառնաշփոթային ուրեմն իրադրություն է, որտեվ մարդիկ կարծում են, որ գազի գինը թանգացել է, հետո կասեցվել է, մաքսիմալության հետ կապված ինչ-որ պայմանավորվածություններ կան, որոնք ուժի մեջ են մտնելու, որքան հասկանում եմ մյուս տարի, խնդրում եմ ուղղակի սպառիչ պատասխան տալ այս պահի դրությամբ ինչ իրավիճակ է գազի գինի հետ կապված։ Գազի գինը բարձրացել է արդեն, իսկ սուբսիդավորման հարցերը ինչպես են լուծվել, մաքսային միության միանալու հետ կապված մեր հայտարարությունից հետո ինչ է փոխվելու այդ կապակցությամբ։ Հարցին կպատասխանի Արմեն Մովսիսյանը, էներգետիկայի և բնական պաշարների նախարար, համեցեք։ Ինչպես գիտեք, գազի գինը Հայաստանի համար սամանի վրա $270 էր նշված ռուսական Գազպրոմ ընկերության կողմից։ Երկար բանակցությունների արդյունքում եկել էինք այն պայմանավորվածության, որ այդ $270-ի 30%-ը պետք է սուբսիդավորվի, որպեսզի մեր բնակցության համար հնարավորինս մեղ պայմաններ ստեղծվի, եւ գազի սակագները հաստատվել էին այդ 30%-ը հանած։ Բանակցությունները շարունակում էին մինչև այն պահը, երբ ընդունվեց որոշում, որ մենք միանում ենք մաքսային միությանը։ Հիմա խնդիրը պետք է լուծվի այդ սուբսիդավորման այս հարցի ներքո։ Իհարկե գործընթաց է պահանջվում, որպեսզի այդ մաքսային միության միանալը տեղի ունենա, բայց մինչև այդ մեր պայմանավորվածության համաձայն հատուկ օրենք կընդունվի Դումայում, որը մեզ կտա այդ հնարավորությունը 30%-ով էժան գազ ստանալու, ներկրելու Հայաստան։ Գազի գները այնինչ որ սակագները հաստատված են, մնում են նույնը, որևից է փոփոխության չեն ենթարկվելու։ Երկրորդ խոսափող Մովսիսյան, ես ուզում եմ իմանալ, որքան է հիմա գազի գինը Հայաստանի համար այս պահի դրությամբ և որքան է լինելու ըստ ձեզ, եթե մաքսային միությանը մենք միանում ենք մյուս տարի։ Ուրեմն լինելու է $79 սամանի վրա, և դա փոփոխության չի ենթարկվելու։ Հետո էլ փոփոխության չի ենթարկվելու։ Հան Բաբայան, երկրորդ խոսափող։ Քանի որ վարչապետը բացակայում է, հարցս կուղղեմ պարոն փող վարչապետին։